Bolo rimoci bol, tu ne poh pon veda. Mes çapseri çara yagel. İnkan mes bol amar va şokin asma bınak işnere barsan men antanik nere va men antanik mi çuğu vera tega var bu men. Արդեն երրորդ ծերունդն եմ, հա, որ մնակվում ենք այստեղ։ Դերսակյանները ունեն շատ հին մառան։ Նորքունի շատ երկար պատմություն, որ միշտ առանձնացել է, հա, Երևանից իր ամեն ինչով, հա, կղզի է եղել Նորքը։ 3-4 տուն կա մի տիպի, ու հնարավոր է, որ սրանք կառուցված են միաժամանակ 1877 թվին, իրենց ճարտարապետական ձևերով նման են իրար։ Չինարի ծառը ըստ ինձ տնկվել է Սուբսիմոն ծերունի եկեղեցու կառուցման ժամանակ, մոտավորապես 18-րդ դարում։ Շատ մեծ չափսերի ծառ է եղել, այնքան մեծ, որ ամառվա շոգին ասում բնակիչները բարձանում են ընտանիքներով, ամեն ընտանիք մի ճյուղի վրա տեղավորվում են ու գիշերը հովը անցկացնում են։ Չինարի ծառը ուրեմն մինչև անցյալ դարվա 30 թվերը երևի պահպանվել է, հետո չորացել է, դրա պատճառն էլ կար, ասում են եկեղեցին, որ քանդել են, ծառը չորացել է։ Չի որ տունը պահպանվել է։ Այդ դերձակյաների մոտ էլի բացառիկ կարելի է բան համարել։ Արդեն երրորդ ծերունդն եմ, հա, որ մնակվում ենք այստեղ։ Պապիկս է Խարբերտից գաղթել Եղեռնի ժամանակ, Կոտորածի ժամանակ, մինչև Երևան մտնել է, պապիկս կորել է, շատ հանկարծակի հայտնվել է Նորքում։ Սիմյոն ծերունի, հա, եկեղեցին, որ եղել է Չինարի ծառի տակ, այդտեղ ուղղակի ոնց որ շատ-շատ գաղթական երեխաներ մուրացկանություն է արել, պապիկիս որդեգրել են։ Եվ պապիկս մեծացել է այս տանը։ Օրինակ, այն լեգենդը, որը որ վերաբերում է դերձակյանների ընտանիքին, երբ որ դաշնակները արդեն մեկնում էին Հայաստանից, մի զորախումբ այս տանն է մի գիշեր անցկացրել, և իբրև շնորհակալություն իրանք թուր են նվիրել։ Մառանի մի հատվածում բնակվել են, այսինքն այն
ծովի տարիներին, այսպես կոչված։ Դե բնականաբար իրանք իրանց հարմարություններն է ստեղծել, պատերն են սպիտակացրել, հա, ինչ որ փոփոխել են։ Փորձեցինք մենք այդ ամեն ինչը վերել հետ բերեցինք նախնական տեսքի, ոնց որ եղելա որպես մարան։ Նորքում շատ տներ կան, որոնք մի քանիսը սկսել են, փորձում են ինչ որ բաներ վերականգնել, ու եթե ստացվի բոլորի մոտ վերականգնեն, հա, այն ամեն ինչը, ինչ որ նորքի հարստությունն է եղել, այդ մառանները, այդ պատմությունը կդառնա մի գեղեցիկ թաղամաս։ Մենք պատրաստում ենք գինի արտադրել, մենք արտադրում ենք, կարելի ասել, այդ գինին շուտով կլինի այդ գինը վաճառքը, մենք պատրաստում ենք տուրիստներ ստեղ ընդունել։ Դոմուս խանութ սրահների ցանցում ձեռք բերեք ջերուցման ամբողջ համակարգը, սկսած 320 000 դրամից։ Դոմուսի հետ վերանորոգումը հաճելի է։